Թևոսյան 1/3 բնակելի համալիր։ Քո երազանքի բնակարանն արդեն պատրաստ է։ Գնիր բնակարան տարաժամկետ վճարման տարբերակով, վայելիր այն ամռանը։ Նայում ես դաչաներն ու տները, ամեն մեկի տներում, ամեն մի ննջասենյակում մի տուալետ է։ Իսկ այստեղ մեր շենքը մենք երանի ենք, ժամը 6-ից ժողովուրդը զարթնում են, որ հասցնեն տուալետ մտնեն։ 25 բնակիչ էդ մի տուալետը, էդ մի մոյկեն ա, էդ մոյկի տակ էլ շոր են լվում, նասկի են լվում, կոշիկ են լվում, աման են լվանում։ Իսկ իշխանությունը անձամբ տեսել է այդ պատկերը։ Շատ-շատ ա տեսել։ Այսքան որ նկարում են, գցում են, իրանք ամեն օր տեսնում են։ Ինչ խոստումներ են տվել, որ Ավինյանը ասեց՝ տարի ու կես համբերեք, ժողովուրդ, ձեզ բնակարաններով կապահովենք։ Իրա վերջի խոսքը եղել ա էդ, ու մենք տարի ու կես ոչ մի ձայն չենք անել, բայց արդեն երկրորդ տարին ա լրանում։ Ուր մնաց, դաժե այդ զապիսները կա, իրա խոստումը, որ ինքը տալիս ա։ Իսկ հիմի անգամ չի, ցանկություն չունի 5 րոպեով այդ նույն ժողովրդին լսի։ Ընտրության ժամանակ եկավ, մեքենաները կտրամադրենք, ձեզ կբերեն ընտրության տեղերը, ամեն ինչ լավ ա լինելու։ Լսեցինք, հավատացինք, գնացինք, ընտրեցինք, բայց այսօր փոշմանեցինք։ Մենք չմտածեցինք, որ այդ պարագայում էլ ենք խաբված լինելու։ Ես ասում եմ, գործի գնալուց դուք տեսնեք, թե ինչ կռիվ ա միջանցքում։ Մեկ ուզում ա տուալետ մտնի, այն մի ասում ա՝ շուտ դուրս արի, ես լվացվում եմ, այն ասում ա՝ իմ երեխեն ա ուզում մտնի։ Արդեն հարևանությունը մեկը մեկին թշնամի են եղել տուալետի համար։ 92 թվին սնունդի հերթ էր, բայց այս 2025 թիվն է տուալետի հերթ ա։ Այդ տուալետը թող ինքը գա։ Ոնց որ այնտեղ բերեց մանկական հրապարակ սարքեց, էլի մի տարի ձգեց։ Այդ հրապարակի տեղը թող ժողովրդին Ինչ մեզի սենց դուր ա գալիս, մենք ամեն ինչից կտրվենք, գանք ինչի համար, սենց կանգնենք, ինչի համար։ Խաղահրապարակ են սարքում։ Մեզ պետք էր այդ խաղահրապարակը, թող ժողովրդին տուն տար։ Շաբաթ օրը հենց քաղաքապետարանի անձամբ աշխատողը, տիկին Սոնան, հենց ինքն ա ներկա եղել, ինքն ա նկարել, ինքն ա տեսել, տնե տուն ա մտել, ինքը իրա բերանով ասեց, որ ժողովուրդ, ստեղ 5 րոպե անգամ մնալ անիմաստ ա։ 5 րոպե։